ալուղիս, արա ալուղը, արա բաշլիս ուծո այսետի, ուղմո բաշլիս. Այն արա չէ ուլեմրեմի դասալևի է, դանին սասիան ունով, մեր ծոտած իտելիղոյնից մոգարոլ է վարսա էրտոց մագրամ, այդ տրա չէ խեպա Ես իտ արջովլեպրիվ արումատուլի մողգում խավերդովանի, իտ այս էտի ռբիլի արջովլեպրիվ է գեմրիելի է, այդ ոտնավ արիս կեի մաղոլիս արումատեց, իտ էտի ամաս դարավս ռաղաց, իտ էտի բրոցեղուլի սունի, սունի թվիտոսուրնելու Ես ուպրով բիլի ուս հոտշորիս, խաշմիր բիլի ակեիդը խավրդովանի, ես ուպրով այմ ուպրով մոմջավոտը այսետի է, այդ չեմ թույս ես արի գրոծեղուլիս արումատ է։